Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի օրհնությամբ մայիսի 27-ից 29-ը մայրաթոր Սրբեջ միասնում անցկացվեց եկեղեցի և պետություն Կիլիկյան Հայաստանում միջազգային դիտաժողովը, նվիրված Սրբեջ միասնի միաբան Մեծիտանն Կիլիկիո կաթողիկոս Գարեգին առաջին Հովսեփյանցի ծննդյան 150-ամյակին։ Դիտաժողովին մասնակցում էր հայ և օտարազգի 23 գիտնական։ Ադիգա հայոց պատմության ամենապայլուն շրջանն է դեսագետով, որ հայոց թագավորությունը եւ հայոց եկեղեցին շփում ունեցած է շատ տարբեր ժողովուրդներու եւ եկեղեցիներու հետ, ոչ միայն ինչպես մեծ հայ գոբադայեր, միայն երկու տարածիներու միջև։ Ուրեմն շատ ջգուն կա դիվանագիտություն պետք էր վարել, որպեսզի ոչ միայն կոյադևել, այլ նաև զարգել, ասենք շատ այլազան միջավայրի մեջ։ Եվ այդ ժամանակաշրջանը պետք է ասել, որ հայոց եկեղեցին և հայոց պետությունը բավական հանճարեղ մարդիկ ունեցան։ Պատահական չէ նաև, որ դիտաժողովը նվիրված է Մեծիտանն Կիլիկիո կաթողիկոս Գարեգին առաջին Հովսեփյանցի հիշատակին։ Հայրենիք և եկեղեցի միաբանության փառավոր օրինակ է նրա գործունեությունը։ Սարդարապատի հերոս համարտում Գարեգին եպիսկոպոս Հովսեփյանցը գլխավորում էր արցախցիներից բաղկացած մահապարտներ գունդը, և Սիմեոն Վրացյանը նրան համեմատում էր Ղևոնդ երեցի հետ։ Ականատեսները վկայում են, որ ճակատի մի հատվածում, երբ խուճապ ու փախուստ է սկսվում, անձնազոհ հոգևորականը պարկում է նահանջող զինվորների առջև և գոչում. «Ինձ կրնկակոխ արեք, հետո փախեք»։ Տեսարանից ցնցված զինվորները շրջվում և շարունակում են մարտը։ Գարեգին Հովսեփյանցը նաև մեծ գիտնական էր։ Գարեգին Հովսեփյանց անձը հայ մշակույթի, հայ արվեստի և առհասարակ հայոց պատմության մեծ գիտակներից էր, և իր վաստակը այդ առումով մեծ նպաստ է բերել հարցերի ճանաչման, լուսաբանման, մեկնաբանման առումով, և սերունդներ նրա ուսումնասիրություններով են կրթվել, դասերակվել և հիրավի շարունակել են նրա սկսած գործը։ Երեք օր շարունակ Վաչե և Թամար Մանուկյան Մատենադարանում հայ և օտարազգի հայագետները քննարկեցին Կիլիկյան Հայաստանի պատմությանն առնչվող ամենատարբեր թեմաներ. ներքաղաքական համակարգից մինչև արտաքին հարաբերություններ, մշակույթից մինչև եկեղեցական կյանք։ Հայրաթանաշ Շարլ Լռնուի զեկուցումն օրինակ նվիրված էր երկերկոցի հայերեն մի ընթերցման Կիլիկյան ճաշոցից։ Պատմական գիտությունների թեկնածու Արամ Հովանիսյանը անդրադարձավ Կիլիկյան Հայաստանի և Իկոնիայի Սուլթանության հարաբերությունների պատմությանը։ Գիտաժողովը կազմակերպվել էր մայրաթոր Սուրբեջ միածնի, Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի արևելագիտության ինստիտուտի և գիտության պետական կոմիտեի համատեղ ջանքերով։ Բացի հետազոտական նշանակությունից, այն նաև նոր կապեր և համագործակցության եզրեր է ձևավորում, նպաստում ջանքերի միավորմանը հայագիտության բնագավառում։ Նշան Աբասյան, Վարդգես Մանուկյան, եկեղեցական կյանք։